ծաղիկներով։ Հիմա հո ամառը գարուն չի։ Տոմայի մոտ Լիլի ջան միշտ էլ գարուն է։ Ո՞ն։ Ասում կարողա թատրոնում լավ խաղիդ համար երկրպագուտա նվիրե։ Տոն, կարողա նոր բիզնես ես մտածը, ուզում ես տրասը վրա ծաղիկ ծախես։ Կարելի է լրեք պատասխանեմ։ Հարսանիքի է գնացել, բուկետը ես եմ բռնել։ Լավա գոնե մի բան բռնել ես։ Ես գոնե բուկետ եմ բռնում, որ ամուսնանամ։ Իսկ դու սպասում ես թերս բռնես, որ ամուսնանաս։ Տոն, ճիշտ ասա, այդ բուկետի համար շատ պայքարող աղջիկներ կային։ Ետ զարա, մենակ ես էի։ Տոմ ջան, տենց բաների մի հավատա էլի, քեզով պետք է ուզի։ Չէ, ինչի, եթե լավ գինտա, ես կուզեմ։ Հատանը կպահեմ, չնայած չէ, կարող է երեխես մաս խորտա։ Մաշա, իսկ դու երբևէ ծաղկեփունջ բռնած կաս։ Այո։ Ես գիտեի, դու մենակ մսակեր ես։ Երեխի, մի անգամ ես էլ եմ ծաղկեփունջ բռնել հարսանիքին։ Հետո։ Հետո հարսը ձեռը դրեց գլխիս, ասես տարոսը քեզ։ Մի անգամ ինձպես էլ ձեռը դրեց դոշերիս, ասես տարոսը ինձ։ Տոմ ջան, որ ասենք թու սատանի ականջը խուլ, մարդ ես էլի։ Աստված առաջ, մարդ ես էլի, որ ամուսնանաս։ Առանձին եք ապրելու։ Վայ, Զարա, սխալ բաներ ես խոսում, ամուսին կին պիտի իրար հետ ապրել։ Ինչի ես սխալ բան, ես որ ամուսնացա, մենք առանձին էինք ապրում, որտև տան քարակուսին փոքր էր։ Մաշա, մինչև վերջ պատմի, տան քարակուսին փոքր էր, կլորը մեծ։ Տոն, դու քեզ ինչի լիստը եմ չես գցում, կարող ուզող լինի։ Մաշ ջան, վախումա մենակ պարկետի գործանողները զանգեն իրան։ Մա ինչ ուզում եք ասեք, հա, ես հավատում եմ, որ սա նշան է և շուտով ես կհանդիպեմ իմ սպիտակ ձիով ասպետի։ Որոշել ես գյուղ ամուսնանա։ Տոմա, ասում օինակ ես որ չեմ ամուսնացել, ինչ ես ուզում ամուսնանաս, ես որ չեմ ուզում ամուսնացել, ինչ սա պակաս։ Խելքդ Լիլի ջան, խելքդ։ Ահա, բայց ինչ եմ ձեր առնում։ Ես էլ եմ չէ ուզում ընկեր պահեմ։ Վայ, Տոմա, սխալ բաներ ես խոսում, ընկերը պիտի քեզ պահի։ Լիլի, կարող ամ մոտը ավելորդ ընկեր լինի։ Տոմա, կատակը կատակ, լսի, դու արի ամուսնացի, ես կլինեմ քո քավորը։ Աղջիկ ջան, քավորը տղա պիտի լինի։ Վայ, հոսա գաղտնիքները չեմ բացելու, բայց լավ բժշկի համար դա ընդամենը մի ժամվա պատմություն է։ Տոմա, ես կարամ երգեմ քո հարսանիքին։ Մաշա, դու չես կարա երգես իմ հարսանիքին։ Ինչի չեմ կարա երգեմ։ Որովհետև լիքը բերանով ոչ մեկ չի երգում։ Կարող այդ օրը քեզանով երգեմ, այ միկրոֆոն։ Տոմ, ես կհետևեմ, որ այդ օրը ամեն ինչ լավ լինի ու կռիվ չլինի։ Ու այդ ո՞նց։ Դե պրոստը չեմ խմի այդ օրը, ոչ մեկին չեմ չամրվի։ Տոմա, իսկ ինձ ես այդ օրը չգամ, ուղղակի այդ օրը ես ու ընկերս տեղ ենք էլի գնում։ Լիլի, բայց դու ի՞նչ գիտես այդ օրը երբ ա։ Բայց ի՞նչ տարբերություն երբ ա։ Ես ու ընկերս ամեն օր էլ տեղ ենք գնում, էլի։ Տոմ ջան, իսկ հեչ պատկերացրել ես այդ օրը։ Չէ, ինքը միշտ երազել է այդ օրը։ Իսկ դու ի՞նչ ես երազել։ Մենակ մնաս խալադիլնիկիդ հետ։ Իսկ կարող ես մենակ մնամ քո հետ, իսկ հետո դու մենակ մնաս ռեանիմացիայի բժիշկների հետ։ Աղջիկ Թամարա, ճիշտ ասա, դու ավելի շատ երազում ես հարսանիքի մասին, թե առաջի գիշերվա։ Զառա, իհարկե հարսանիքի մասին, որին հաջորդում է առաջին գիշերը։ Ոհ, պատկերացնում եմ ինչ ռոմանտիկ ա լինելու։ Էհեք, առաջին գիշերը ո՞րն ա։ Այն, որ քո մոտ ամեն գիշեր ա։ Բայց ինչպես ավի մոտ առաջին գիշեր, իսկ իմ մոտ ցերեկ, գիշեր, գիշեր ցերեկ, գիշեր գիշեր ցերեկ, գիշեր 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 ցերեկ, առավոտ, կեսօր, միշտ։ Բարև ձեզ։
Բարև ձեզ, նախակենդանիների ներկայացուցիչներ։ Բարև, նախամարդ։ Ես դեռ կանդրադառնամ այ ամիոբա։ Ինձ հիմա ուրիշ հարց է հետաքրում։ Տոմա, էդ ի՞նչ ծաղիկ ես ստացել։ Չեմ ստացել, Լույս ջան, հարսանիքի է գնացել, ծաղկեփունջը ես եմ բռնել ու հիմա սպասում եմ իմ սպիտակ ձիով ասպետին։ Չեմ ուզում քեզ հիասթափեցնեմ, Տոմա ջան, բայց էդ սաղ սուտ է։ Տոմա ջան, Լույսը ճիշտ է ասում։ Մարդու ճակատին ինչ փորագրած է, էդ էլ կլինի։ Էլի անիմաստ խոսացիր այ ամպոչ կարիճ։ Ինչ էի ասում։ Դե ճիշտ ես ասում, հիշողությունը մնացել է, որ հիշես, Լույս ջան, որ անիմաստ մեջ չընկնես, ես ամեն ինչ էլ կհիշեմ, այ բուքմեյքերի գովազդ։ Հա, հիշեցի, Տոմ, ճիշտ ասած, ես էլ եմ լիքը հարսանիքների մասնակցել ու ծաղկեփունջ բռնել, բայց ի՞նչ չի, որ դրանից հետո եմ ամուսնացել։ Լույս, դու շուշուտ պանիխի դայլ ես գնում, չէ՞։ Ասաք, չի լում ընդեղ, որ մեկը մեխակ շպրտի բռնես, հաջորդը դու լինես, բրցնեն քեզնից։ Չէ, ես քո ինադու եմ ապրում, որ ամեն անգամ ինձ տեսնես ու տրաքես, այ կու իրաղիկ։ Վայ, Լույս, ինչ ուզում եք ասեք, ես հավատում եմ, որ բախտս շուտով բացվելու է։ Թոմ ջան, արի ռեալ նայենք էլի, քեզով ա ուզելու։ Ճիշտա, ճիշտա, Լույս ջան, հիմիկվա հարցները բանի պիտանի չեն, ոչ խարույկ վառել գիտեն, ոչ գետում լված կանել գիտեն, ոչ տերեղ գործել գիտեն։ Լույս, բայց դու ինչ ես ամուսնությանը տենց վատ նայում։ Լիլի ջան, բայց ով ասեց, որ ես վատ եմ նայում, ընդհակառակը ամուսնությունը իր լավ կողմերն էլ ունի, հարազատների տուն վաղուց չես տեսել գալիս են, բոլորի ուշադրության կենտրոնում ես, ծաղիկներ ես նվեր ստանում։ Լույս ջան, որ տենց նայենք, մեռնելն են իրա լավ կողմերում։ Հարազատները տուն վաղուց չես տեսել, կգան։ Լիքը ծաղիկներ կստանաս, կստանաս։ Բոլորի ուշադրության կենտրոնում կլինես, կգնաս։ Հետո, հետո շոփում։ Բարև ձեզ, աղջիկներ։ Ոնց եք։ Հիանալի, արտակարգ, ֆանտաստիկ, հեքիաթային սահմռկեցուցիչ չէ։ Տոմ ջան, որոշել ես ծաղկի բիզնես անես։ Չէ, Կար ջան, հարսանիքի ժամանակ է բռնել։ Իսկ հարսը հասցրեց գոնե ծաղկեփունջը նետի, Տոմ ջան։ Իհարկե, ամեն ինչ արդար է եղել, բարի։ Ու հիմա սպասում ես քո սպիտակ ձիով ասպետին։ Դա։ Իմ կարծիքով գույնը ստեղ վաբշե պրինցիպիալնի չի։ Ոչ էլ ձին։ Իսկ իմ կարծիքով քո համար ձին պրինցիպիալնի է։ Էդ ինչի։ Յա։ Ձիուց գիտես ինչ լավ կալբաս են սարքում։ Լսի, այդ կալբաս։ Ու ես ուրախ նոտայի վրա սիրո մթնոլորտում գնացեք պատրաստվել։ Հապեք։ Կար։ Կար ջան։ Հա, Մարջ ջան։ Կար ջան, կարող ա երկուսով գնանք ձի քշենք։ Չէ, Մարջ ջան, վախենում եմ։ Ինչից։ Գիտես ձին ոնց ա գցում։ Բարի երեկո, բարի գալուս, ամենագեղեցիկ, ամենահմայիչ, ամենաէլեգանտ կանանց ակում։ Կար ջան, այո, դու շատ լղոզվել ա մաքրի։ Սրամյակ բարձր ծափարենք մեր տաղանդաշատ երաժիշտերին, շնորհակալություն շատ։ Ի դեպ, օգոստոսի 29-ին տեղի է ունենալու Boeing Orchestra-ի արտակարգ ու շատ հավես համերգը, այնպես որ մի կորցրեք պոզիտիվ երեկո ունենալու ձեր հնարավորությունը։ Գեղեցիկ, բարի, սլացիկ, խելացի, իմաստուն, սրանք այն բառերն են, որոնք չեն նկարագրում մեր հաջորդ մասնակիցներին։ Ստորիս Էջնեբեմ արտակում, Պոնջ Զիրոյան, Սոնա Թոմազարը, գնացինք։ Boom, clap! Hey!
բարի գալուստ Women's Club. Մենք շատ ուրախ ենք, որ հիմա գտնվում ենք բեմի վրա ու ցուցադրել ենք Stories Edge-ը եւ առաջին story-ն պատկերացրեք փողոցում։ Ահ, տեղ։ Մերնեմ ջանքի։ Ահ, ընտրեմ 50 դրամ կտա սախտերը։ Ոչ։ Ահի, ցավը տանեմ։ Որովհետև ջայլ տղայս ձեռել ունես, ոտել ունես, ինչի՞ քո վրա չես աշխատում, մի հատ դու քո ձեռով փող աշխատես։ Ամերեմ կանքի։ Սովորել եք, չէ՞, գակ ուզեք տանք արա, էլի տանք արա, ինչքան տանք։ Հիմա 50 դրամ եմ ուզում, շատ բան չեմ ուզում, հա ջան։ Դու ծնվել ես, ես եկել ես այս աշխարհ ու գործ կա։ Գործ կա, այո, դու կարաս քո սեփական ուժերով վաստակես քո գումարը։ Հա։ Այո, սովորել ես, գազ փող ուզես։ Դե հիմա։ 50 դրամ։ Հա, 50։ Ստեղ կարաս մի հատ ավլես օրինակ։ Հա, քիչ եմ։ Մի հատ վերցրի ավլի։ Ավլի։ Վերցրի ավլի, այո, գործ արա։ Ապրես, ապրես, զգում ես աշխատանքի բերկրանքը, հələ չես զգում, կզգաս, երբ որ աշխատես քո գումարը քո աշխատանքով, այդ ժամանակ կզգաս, մաքրի։ Մաքրեցի։ Մաքրեցի, ապրես, այն շլանգը տենում ես։ Հա։ Մի հատ մեքենաս լվա։ Լավա մեքենա։ Ապրես, ապրես, նորմալ լավա, լպստի, ապրես։ Լավացի, ապրես։ Մի հատ ծարտ ընկի։ Ծարտ ընկեմ, բայց հողի մեջ։ Ապրես, դերբչի, դերբչի, աշխատանքը լավա, չէ՞։ Ասա որ լավա։ Գնային պատաշարի։ Լավա, շշուտ։ Ապրես, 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 մեխերը խփի, մեխերը խփի։ Ապրես, ապրես, աշխատի, աշխատի, ներքի, ներքի արա, ներքի, ներքի, մալածես, մալա, քրիշը կապի, քրիշը կապի։ Ապրես, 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 աշխատանք, ապրես, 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 լավա, չէ՞ աշխատանք։ Հələ ջուրը խմի։ Ահա։ Լավ է, չէ՞։ Այ հիմա դու քո սեփական ուժերով աշխատեցիր քո գումարը։ Այ հիմա վերցրես 50 դրամը։ Շնորհակալություն։ Շարժվում ենք առաջ։ Հարուր ստորին պատկերացնենք տատու սալոնում։ Դզինյա։ Բարև ախպեր ջան։ Բարև ծավալ։ Ախպերս մի հատ որ խնդրեմ ստե Աննա կգրես ընկեր։ Աննա։ Սիրով ծավալ տանեմ։ Դզաննա, վсё, մերնեմ քեզ։ Մերսի ծավալ տան։ Փող ախպերս։ Ա փողը մերնեմ սրտիդ։ Մերսի բրադ ջան։ Մերսի քեզ։ Բարով այլես։ Մերսի։ Կլվանաս բանկանես վրան։ Եղա, եղա, բանսակ չոտի կլի բրադ ջան։ Եղա, եղա։ Տակ ուրաման։ Ընկերես։ Հա ջան։ Ընկերես Աննան ջնջի գրի գայան, էլի։ Այո։ Աննան ջնջին, ենք ախպեր ջան, գնանք Աննան զուզուն ախպեր ջան, գայան։ Մերսի, փողը։ Նույն ձևերով նրան դուզում ախպերս։ Ախպեր ջան։ Ես լավ կլի ընտա ոնց որ։ Մեռնեմ ջանիդ։ Ջան ախպերս։ Էս գայնը ջնջա։ Հա։ Գրի ռիփսիկ։ Նույն ջնջումը։ Ռիփսիկ։ Ախպեր գատով։ Ռիփսիկը թե։ Ռիփսիկ։ Հա։ Ռիփսիկ, ցավտամ։ Մերսի։ Ձեր ախպեր ջան։ Արա էս սրա կյանքին մեռնում, արա էս տակայ արա։ Օհ, խրոս, լավ տոն։ Ախպեր ջան։ Ջան։ Էս ռիպսիկը ջնջի։ Հա։ Գերի արմին է։ Լավ, ուրեմն ռիպսիկ, սիկ, արմին է, ախպեր ջան։ Սո, մեռնում քեզ։ Մերսի, ցավը տան։ Ախպերս։ Հա ջան։ Ցավը տանեմ, էս ոնց որ շուշուտ ընկերու ես, հա դու փոխում։ Չէ, ախպերս, ամեն անգամ գալիս եմ մորս անունը գրեմ, այն էլ հերս անդադ բաժանում թազա մարդու հետ ամուսնանում ախպերա։ Շնորհակալություն, շարժվում ենք առաջ, եւս մեկ անգամ հաջորդ ստորին պատկերացնենք խանութում։ Так, так, так. Սկասամ փակեցի, մի հատ վերցրեմ։ Այո։
Բարև ձեզ. Բարև ձեզ. Քուրո ջան, մի հատ ջուր կանելի՞ է։ Ճիշտն ասած, խանութը փակ արդեն, ներողություն։ Մերնեմ կյանքի, կյանքի հարց այլի, մի հատ ջուր էլի։ Հասկանում եմ, բայց դուք էլ ինձ հասկացեք, էլի չեմ կարա վաճառեմ, որտև խանութը փակ արդեն։ Մերնեմ զրտիտ, որ փագա ոնց մտավա։ Մերդ ջուր տայք, պետ կայելիք ծր կյանքի ու մահման հարցերի մեջ ենք էլի։ Ջուրը որ տայք խոսքի մի կասայա ասենք խոզուկա ջարդեք, մարդ կայն մերաբերում խոսքի ստայք, ջուրը վերցենք, գնայինք էլի։ Հա, բայց հարգելիս հասկացեք, խոսակցություն կգա ինձ վրա, կասամ փակա, խանութը արդեն փակվում է, փակա խանութը, չեմ կարա վաճառեմ, ինձ գործից կհանեն։ Մերնեմ կյանքի, քանունը ո՞նց է։ Ստելա։ Բան ջան։ Յանի, ջուր է, ջուր, մեզ կյանքի ու մաման է, հա, հարց կա, թե չէ, ինձ ինչի, որ չկա այդ հարցը կա։ Տայ, գնայք մարդ կան, ես քեզի շատ գոն ու ասենք շնորհակալություն, էլի։ Լավ, մի րոպե հեսա պահեստից կբերեմ, մի րոպե։ Խնդրեմ։ Շատ նայբ, դաշմ բոն եմ տալի, ծավետ տարմ, նենց է չի խուժան խունլին գանենք։ Մերսի, ծավետ տարմ։ Մի րոպե էլի, մի րոպե, կներեմ։ Ջանա։ Այդքան ջուր էիք ուզում, ինչի չեք խմում։ Ես խմելու համար չի, ծավետ տան է, մեր տունը պաժարանք, եթե մանքցն են տան։ Հաջորդ ստորին պատկերացրեք քաղ մասում։ Գրի արա։ Ցավը տանեմ, ասենք կլի չգրեմ, պատմեմ։ Լսի արա, այսի քո համար դբրոս չէ, որ պատմես, գրիլը։ Պարոն լեյտենանտ ջան, մոտիկ մի արի, գրի ասում եմ։ Պարոն լեյտենանտ, ասենք հլը տոնդ մի բարձրացա, նորմալ բան եմ ասում, ասում եմ չգրեմ, պատմեմ։ Արա, կեթաս տունը հեքիաթներ կպատմես, գրի ասում եմ։ Արա, հեքիաթ չէ։ Անես կոպես տղեկ չեն է, որ եք էստե լեկցիաներ են գրել, գրիլը։ Լսի ասում եմ, չեմ գրում, ասում եմ արի պատմեմ, դասկանալին է պատմեմ։ Դասկանալին պետ չի պատմես, ես իմ տարածքն եմ, ես եմ որոշում, ասում եմ գրի։ Չեմ գրում։ Գրի ասում եմ։ Չեմ գրում, ասում եմ, արա, որս է։ Ես դուք, ես քեզ գրիչ։ Հələ տենամ ոչ չես գրում, մնաց վրդ շինենք 15 տարով հետո սկորես։ Գրիլը։ Հա։ Հա։ Պատմեմ։ Լակոտ։ Դեա։ Արա, ես ի՞նչ ես գրել, բան չեմ հասկանում։ Բայց մի ժամա հետ եմ ասում, ասում ավել լավա պատմեմ, ես բժիշկ եմ, ձեռագիրը չես հասկանալու։ Արա, շնորհակալություն, Boeing Orchestra բարձր ծափար ենք մեզ, մեծ Հաջորդ ստորին պատկերացրեք շենքում, հա։ Պայտանի թաղիք ես պարզապես, տատիկը թաղիք է։ Ձզվացիք դուք ձեր ռեմոնտով, գժվացիք, առավոտը ժամը 6-ից ռեմոնտ, միջև գիշերը ռեմոնտ, գլուխս թափել է ռետուզից մեջ արդեն, դու է դրելը, որ մչնեմ ես ես պազի վերջը, որ տրած երաժշտություն է գլուխը թալատավել, ձզվացիր արդեն, ու բիտն է ինքեն, հախրիս դու, հերիք այդ ռեմոնտը։ Ծավը տանը մի ոպե, ճիշտ ես ասում, սաղ ճիշտ ես ասում, բայց
Մենք քո տունն ենք ռեմոնտանում, մեռնեմ ջանի, թող Պատկերացնենք Հայաստանի հեռավոր գյուղերից մեկում գինու դեգուստացիա։ Սուսիկի ոտերնա։ Եվ մեր վերջին ստորին պատկերացրեք բանկում։ Հաջորդը։ Voi, ol hori hori, mi-am ciampatavec, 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 hori. Ha, arăcăsesc, salvatan, arăcăsesc. Ha, ha, arăcăsesc. Ești pari azatum. Ieselem, hascanum. Achtike. La achtike. Pare des, ai. Es imetzam swah varki marumna. La arăcăsesc. Կանդիպենք հաջորդ շաբաթ, իսկ դուք մի փոխեք ալիքը, որտեվ հրաշալի համար կա այսօր ձեր համար պատրաստած։ Շնորհակալություն։ Всё, կանդիպենք, բայ։ Հիմա հարմար նստած մեզ եք դիտում, չէ՞։ Ուրեմն ճիշտ ժամանակն է KFC-ի պատվիրելու։ Զանգարում եք 011-505-505 հեռախոսահամարով, կատարում եք պատվեր, կուտակում եք 5 կտրոն և ստանում եք նվեր համեղ Patty Basket։ Մեծ զեղչեր Mobile Center-ում, գնեք ցանկացած smartphone կամ planchet կանխիկ տարբերակով և ստացեք հավելյալ 5% զեղչ։ Mobile Center բջջային հեռախոսների և աքսեսուարների խանութների ամենամեծ ցանցը Հայաստանում։ Չարենս, դու ֆիթնես դահլիճ այցելել ես։ Իհարկե, Լուիզա ջան, չի երևում։ Երևում է։ Իսկ այն բաներ, որ արգելված էին։ Իհարկե, Լուիզա ջան, հենց դրա մասին է մեր հաջորդ տեսանյութը։ Վիդեո էջ, ինչ չի կարելի անել ֆիթնես դահլիճում։ Ապեր ջան, ես ի՞նչ ես անում։ Ես երկու տարի այդ երբ նկատում եմ, դու մենակ վազում ես։ Ինչի համար ես վազում։ Ախպեր ես ես ձեպ կողցող եմ, դրա համար մենակ ինձ ես ապ։ Հա, երկանի գոնում նյաստեմ նոր վազում։ Ստոպ, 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 ստեղ տենց բաներ անել չի կարելի, վերջ տվեք, ես սպորտ զալա։ Իմս, անաս մազիչ պատետ նա, ինչ կուզեմ կանեմ։ Սեզ որ նայում եմ, քոնը անհույս պատետնա։ Իսկ պատետքին է։ Չասկացա։ Ես ինչ ես անում։ Այա, դոշեր ես եմ լսնում։ Ուրեմն, նայ, ես պլաստիկ վիրաբուժել եմ, պարապունքից հետո կգաս մոտս, որ դոշերդ լցնենք, թե չես ընստալիս ես ծերը անիցում ես։ Պապեր ջան, բարի օր, ինչ ես անում ստեղ, մարդիկ ստեղ գալիս են բիցեպս են լծում, տրիցեպս են լծում, ոտ են լծում, պրես են լծում, դու ինչ ես լծում, ապեր։ Նախ բադևում եմ ես էլ ձեզ,
Ասեմ իմանակ, մերը մախը չի, մերը գաղափարնա, մենք էլ գաղափար ենք լցում։ Արա ինչ գաղափար ընգեր, ինչ գաղափար, ապետ, բա որ 10 հոգով հասան վրետ ծեցեցիք, դու էլ մենակով, ինչ ես անելու։ Ով ասեց մենակով եմ աղբեր, Սուրոն հետ ես ա։ Դավայ, 19-ը, դավայ։ Չեմ կարում, տրեներ օգնի էլի, չեմ կարում բարձրացնեմ, օգնի, խի։ Համարդ կտաս, կօգնեմ։ 5149-ը, 5150-ը, ես հի… Բեց ապսաս լծում։ Չէ, քառանիշ թվերն եմ պարապում, 5149-ը։ Ապել ջան, ինչ ես անում, ինչ ես քնած։ Ախպեր քնած չեմ, ախպեր, Netflix-ով սերիալ եմ նայում։ Եսի սերիալ նայելու տեղ չի, ցավը տանեմ, եսի ֆիտնես ակումբա, ստեղ մարզվում են մարդիկ։ Ախպեր, չասիր, փողի մեջ ամենիշ մտնում է, փողը տվել եմ, ինչ ուզում անում է։ Մի բան է, էլ է ձեզ ուզում ասեմ, ուղղակի պարապմունքից հետո այս վիզս ցավում, ընտրաղային կուտակումներ լինի, թուլություն եմ զգում, էֆեկտիվ չի էլի պարապմունքը։ Կախվեք, ստեղի։ Կախվեք, ուղիղ մի րոպե պետք է կախվեք, բայց մի րոպեից ավել չեն կախվում, օքե։ Ասենց հակառակ, հակառակ, այո, ոտքերով, գնաց, ես կօգնեմ, օգնի բան։ Հա, իհարկե, ուղիղ, ուղիղ մի րոպե պիտի ձեռքերը թողեք, ուղիղ մի րոպե պիտի սենց մնա, մի րոպե։ Մի րոպե ցավը չի կապի։ Հա, չէ։ Շատ լավ։ Ներողություն, հեսա մի րոպեից գալիս է, մի րոպե։ Ողջույն ձգտել։ Բաղման ջան, բարո։ Բարև ախպերես։ Մենք վիսկի լցեն։ Ախպերես, ես սպորտ բարա, ստեղ տենց բաներ չկա։ Այս սպորտ բարա, սպորտային վիսկի լցեն։ Ախպերես, ասում եմ, տենց բաներ չենք վաճառում։ Բայց կարամ տեղը առաջարկեմ յան տարբեր համերի թույլ գազավորված հյութեր, այս ես բան։ Բաղման ջան, յանը տարել, հա։ Ես քեզ ասում եմ, վիսկի դու ասում ես յան։ Էսի հենց մի յան։ Խմեմ սիրով։ Աղջիկա հետ եմ։ Վիսկի լցրա։ Ախպերս չկա, ասում եմ այդպես բան։ Ընգեր, վիսկի, յոլա, կադալևա, տանսպոլա, ջոգիր, վիսկի տա, շնով։ Չեք գալիս։ Մենք չեք գալիս։ Ախպեր ջան, էլի դու ի՞նչ ես անում, ընկեր։ Ախպեր, ասի փողը տվել եմ, ինչ ուզում անում եմ, խորովոտ ֆրցնելն եմ սովորում, վաղը դասերով գառնի եմ, պենը պայիչ բառնի, պենը պայիչ բառնի։ Ակնում եմ դողը բեկալի էլ։ Ալի մի հատ մարզիչիտ պրեսը ստուգի, ստուգի, է, նորմալ ստուգի։ Այն նորմալ չես կարում ստուգես, նորմալ ստուգում ես։ Նորմալ չես կարում ստուգես։ Նորմալ չես կարում ստուգես։ Ստուգի, ստուգի, ստուգի։ Ես ձեզ ասում եմ, ստուգի, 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 Բարջան, բարի օր, ախպերս։ Բարոյ, ձեզ մոտ ծխում, է։ Չէ, չեն ծխում։ Չեն ծխում, հա։ Հա։ Այդ դեպքում կարող է հետաք մի քիչ այն, դստե ես հանգիստ ծխեմ, դստե ձեզ մոտ չեն ծխում։ Նյար, ապեր։ Բայց իմ պատրեց է առանց տրեներա։ Բա, հիմա ջոգում ես առանց տրեների ծանրա։ Մի հատ է։ Միհատել, միհատել, սո հերիքա։ Բայց ես էլի կարամ։ Ինձ հերիքա։ Եկեք էլի ես չեմ կարում, էլ կենամ ուստել։
ջան, ցավը տանեմ, ինչ ես անում? Ախպերասի փողը տվել եմ, ինչ ուզում անում եմ. Արա հանգեր էլի փողը տվել, ինչ ուզում անում ես, բայց ասի զալա, ստեղ պարապում են, ստեղ տականում են, որ բացվեն. Տակացրել եմ, թոքերս եմ բացում, պրոտեինով կալյանը. Հրասախ գնացին, որը ոզի, որը գշտվա խալը, սախորը սենցարի պարապելու, սենցարի պարապելու, ախ, գնաց ռելաքսը. Ակում բիզովությունը թարմությունը ապահովում են յան բնական հյութերը, որոնք ներկայացնում են առաջին իրենց տեսակով բնական հյութեր թեթև գազով, որոնք բոլորովին անվնաս են նույնիսկ երեխաների համար։ Հայաստանի ամենագեղատեսիլ վայրերից մեկում Դիլիջանում անմիջապես բնության գրկում է գտնվում գարեջրի այս գործարանը, որը սպառողին է ներկայանում գարեջրի միանգամից 5 տեսակներով։ Համարակալված ու նոր ոճող ներկայացող Դիլիջան գարեջուրը արտադրվում է հենց քո համար։ Դիլիջան, քո գարեջուրը։ Չարենց, նոր նոմինացիա եմ մտածել մեր ակումբի դերասանների համար։ Ինչ նոմինացիա? Լավագույն։ Լավագույն ինչ? Հենց այդ, լավագույն ինչ։ Լավ էլ ուզում ես, ես առաջարկում եմ ավելի լավ դիտենք մեր հաջորդ համարը։ Դու գիտես, մենք ունենք սիրված համարի մի քանի շարք, որի շարունակությունը կդիտենք նաև այսօր։ Դիմավորեք Պոնչ և Տոմա։ Սիմֆոնիա։ Ես ինչի ուշացար, կեզ եմ հարցնում, ինչի ուշացար, դե պատասխանի մի ժամա կեզ են սպասում, ինչ ես 15 րոպե ուշացել։ Մագա, ես շատ հոգնած եմ, տանջված եմ, դաժը չեմ ուզում ձված եմ, հետում եմ կենեմ, բա ինչի։ Սպասիլը, այդ դու մոտից ես գալիս, որ տենց հոգնած ես, Ուրեմ լսի, 10 մեշոք ցեմենտ, 15 մեշոք ավազ։ Բարձել ես? Չէ, անգելա մեշքիս։ Դե մի բան են չի, դու հաստատ սիրած ունես, որովհետև մի տարի այնց մատով էլ չես կպել։ Է։ Ատե չէ։ Լավ։ Լավ էլի, ենքան չես կպել, որ դաժը չես իշում կպնելու տեղը որ տեղա։ Մագա, բարիք շեր, ես գնում կնեմ։ Ոչ մի տեղը չես գնում, կանի տեղը։ Ես ինչ հոտա գալիս վրիցըդ, ես ինչ անճաշակ սիրած ունեց, հը? Այսինք։ Ինչ այսինք, ես ինչ անճաշակ դուխի Արջի, դու դամբուլ չես, եսի մազուտի հոտնա։ Դա մի տեղ ես չեմ վերջացրել։ Մագալավ է։ Ասա տինեմ, ինչի դու ինչ չես կպնում, հը? Ինչի մի տարիա դու ինչ չես կպնում, վայ։ Որով հետև, մարդ, որ մի տարի ամեն որ գրումա աշխատանքի, որ գալիսը տուն, չի կարում ոտի վրա կանգնի։ Պես պարտադիր չի ոտի վրա։
ինչի հետ է, հա լկստվում։ Աղջի, դու գիժես, ուրիշ հետ խիպնի լկստվեմ։ Ես մենակ քո հետ եմ էթում հարևանի զանգը տալի փախնում։ Հա? Բա որ տենց ա, ինչ ես անտարբեր իմ եղածը ավելի ճիշտ չեղածի վրա։ Որովհետև մարդուն պետք ա քուն։ Կնոջն էլ ա պետք։ Դե դեմ պետք ա, հել գլանք իրար այդ պարգեն խրրստելով քնենք էլի։ Չէ, քելե։ Հել սպասի, միատ ձերքերըց սենց հարա։ Արա գաժվել ես դու։ Ասեմ ձերքերըց սենց հարա։ Հը։ Ես ինչ մազոլա, հը։ Ես եմ հարձում, ես ինչ մազոլա։ Արա գաժվել ես դու, արա։ Եկա մարդ եմ, արա, ինչ ես ոս։ Հելի, օրո։ Perfer materi tavor ter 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 tavor. Ti kuin hoi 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 hoi. Banu kor chume. Perfer mator, du dava chanum es int. Ara, lesi es, dra voch zhamanak une, voch haves, voch el meshk. Ha? Ara. De vor ches dava chanum herakhosut tur steg. Maga barik shereli. Ari steg hla. Herakhosut tur. Մագաջան, էնի չա, էնի չա, էնի չա, զույա, տուրսեր։ Մագա, դենի հերա խոսեցին չես արում կյանքը։ Չես դավաճանում, չես։ Չէ։ Չես դավաճանում, չէ։ Չես դավաճանում, չես դավաճանում, դիասա, տուրսեր։ Սա տեսենք դավաճանում ես, թե չես դավաճանում։ Ահը։ Ես ուղա։ Որ, որը։ Մագա։ Աննակ չի տալիսը, ովա։ Ետ։ Ինչ ես դու։ Ես ինչ իմանամ ետ։ Ինչ էլի, ուզում ասեմ ինչ։ Ինչ է, ինչ է։ Ո՞վ է Աննա Չիտալիսը, չմտածես։ Աստի չեմ մտածում։ Ինձ ներվեստա քո հարցադրումները։ Լավ է Աննա, բանը մտածեմ։ Աննա Չիտալիսը էդի, մեր աշխապանը երկու ամիս աշխարհից չի տալի։ Բավո։ Գիտեի, ես ինձ պետք է գտնես, հա։ Սպասի։ Տեղ չգնաց, ես դեռ չեմ վերջացրել։ Մագա, ես Էսովա։ Որը։ Վազգեն Պուտանկանովա։ Վազգենը։ Մեր Վազգոյին հիշում ես։ Չէ։ Մեր գործը տեղի այդ նորան թվը չնայած գործը լավ չէր, տղու փողը վեգալ երկու ամիսա չի տալի, այդ խապելու պատճառով գրել են Վազգեն Պուտանկա, որ իմանա։ Այդ Վազգոնա Պուտանկա, Վազգոն, Վազգոն։ Մի ընդհանրենք։ Դե դու լավ։ Վերջացրեցի։ Սպասելը։ Ես ինչ ա։ Որը։ Լիլիթ Թաթարախին, ով ա։ Հետ եմ հարցում, ով ա Լիլիթ Թաթարախին, դե պատասխան։ Չեմ մտածել։ Լիլիթ, չեմ մտածել։ Լիլիթ Թաթարախին վրացի ա։ Վրացի, Լիլիթ Թաթարախին։ Ինքը ես մեր շինարական կազմակերպության կոմերցիոն շինարարության մոստի ավազի պահով։ Ինքը մասնագետ։ Լիլիթ Թաթարախին, տեսնի պահ տեսել եմ իրան։ Ուղղակի պետք էր համարը գրեի։ Մոտես, որտև գործով։ Ես ինձ դեպա գործեմ, չէ անեմ։ Մագատուր։ Սպասի։ Քեզ որ հարցնեց սաղաշխարը, քեզ պարտկա։ Ինչ ես։ Բայց դու գիտես, որ ամենամեծ պարտքը դու ունես։ Ինչ պարտք։ Ամուսնական պարտքը։ Ինչ մորդ քրֆե։ Չէ։ Բա։ Ես ուզում եմ, որ դու ինձ։ Աղջի, դու գժվել ես, ես մեծ մարդ եմ, բայց ինձ ցույց տամ կնոջ վրա ձեր բարձրացնեմ։ Լավ էլի մագա։ Ու մրդո։ Սպասի, ես դեռ չեմ վերջացրել։ Էս ինչ ա։ Էս ինչ ա, էս ինչ ես եմ ես։ Չէ։ Էս ո՞վ։ Չէ, մանը։ Ինչը չես իմանում։ Ինչը։ Սյուզի 30,000-ով նա ո՞վ ա։ Մագա, հիշում ես, որ պետք է գնայի Ռուսաստան։ Հիշում ես, որ դու ես իր այդ տղա, դու ես Ռուսաստան, դու սկի Լենինը չգիտես ով ա, հիշում ես։ Հետո։ Էդի այդ ռուսերենից դասատուի համարն ա, որ մոտը պետք է գնայի Պարապայի։ Իրա անուն, հայրանունն էլ հենց այդպես ա, Սյուզի 30,000-ով նա։ Բա շնորհակներդ։ Շնորհակներս ի՞նչ։ Ինչա շնորհակներդ կապած։
Շնորհուկը պետք է կապած լինի։ Բա։ Դու չես կարողանում կրանալ շնորհով կապես, այդ ո՞նց է հիմա կապածա։ Ուտանկավս գոնա կապե։ Իգը այդ որ պարկային ասեց ասել եմ շնորհուկներս կոշկելով կամած-կամած պլատի տլնի էլի։ Բասարոչկետ։ Բասանոչկես։ Բասարոչկետ։ Բասանոչկես։ Սարոչկետ եմ ասում։ Սարոչկես ես ասում։ Հա։ Ինչը։ Ինչը, ինչը։ Ինչը սարոչկես, ինչը։ Ինչը, ինչը։ Ինչը։ Լսի, ես քեզ ստուգելու համար քո սարոչկեքը երբեք չեմ հարթուկում։ Եղավ։ Հիմա ինչա՞ք հարթուկած։ 43 աստիճաններ այսօր տակություն է։ Ինչ, ուզում ես ասել 43 աստիճան սարոչկատ ինքնինքը հարթուկվում։ Աստիճան դու հիստերիկ ես, ոչ էլ 60 տարեկան կանիկ է լսարա։ Դե ասա, ասա։ Ես դրա պատասխան ունեմ, ես սարոչկես, ես էլ սարոչկես հանել եմ։ Հա, հետո։ Գցել եմ ասֆալտին։ Հետո։ Կատոկ եկավ հավասար ասած հարթուկել։ Որոշալ է։ Ես էլ պիտի քեքատներից հավատամ, հա։ Իա, խինես Սյուզի 30,000-ով նայն կհավատաս, սրան չես հավատա։ Վայ մագա։ Կաննի։ Ես դեռ չեմ վերջացրել։ Երևում է, որ դու դեռ չես վերջացրել։ Այդ քո մեղավորությունը։ Ա, լավ։ Էս ինչա։ Երկար վիդեոներ էլ ունես, հա՞, քո հեռախոսին։ Այ ցավտանեմ ես։ Ինչ ցավտանեմ։ Ես երկար ոչի բանը չունեմ։ Էդ գիտեմ։ Երկարից մենակ էս վիդեոն է 3 ժամանոց, էս ինչա։ Գիժես դու էսի զվուկ դաշզյանա, որ դնեմ, լսեմ, քնեմ։ Նովելի մրդո։ Ջանա։ Ախր ինչ ես դու տենց։ Ոնց։ Ախր այն ժամանակ լավ էր էլի, որ տենց սեր կար, ռոմանտիկա կար։ Ախր Մագադան ջան, դու չգիտես, որ մարդիկ, որ ամուսնանում են, 3 տարի հետո համ սերն ա կորում, համ ռոմանտիկան ա կորում, համ կիրքն ա կորում։ Իմ մոտ չի կորել։ Իմ մոտ կորել, օրինակ մտնում եմ զուգարան չեմ գտնում։ Լավելի։ Լավելի մրդո։ Արի, արի գնանք ռեստորան։ Մի բան կխմենք, բան տենց։ Ամագաջա, դու գիտես, ես մենակ պիվա եմ խմում։ Որ պիվա եմ խմում, էթալ եմ զուգարան։ Նոր էլ ասեցի, որ չեմ գտնում։ Դժվարա։ Իսկ կարող են բան անենք, լսի։ Այն կինոներից դնենք, նայենք, տենց, հետո մենք էլ տենց։ Մագա, մի ես քշերվա քեսից ուր դուց մուրճ արեմ, որ ասես քսեմ, մի հատ է պոլեմիոտ ճարեմ, որ Ռեմբո Չիտիրին ստանեմ։ Լավ է, Մագա։ Ես մարդո քեզ ինչ եմ ասում։ Կանգնի տեղած։ Կամ մենք հենց հիմա գնում ենք ննջասենյակ, կամ բաժանվում ենք։ Ավելի Մագա։ Ատենց։ Լավ, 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 всё, раз որ ստե ասեմ, всё, քել գնացին, քել։ Ննջասենյակը ընդեղ է։ Հա, բայց Զաքսը ընդեղ է։ Ուզում ես բաժանվես։ Արա ուզում եմ քնեմ։ Մամաս ճիշտ էր ասում էլի։ Ես քեզ չպիտի առնեի։ Ես պիտի ռեժիսոր Սեթոյին առնեմ։ Քո մերը բժիշկ չէ՞։ Բժիշկ է։ Բա մերը այնքան լավ բան ասեց, ես այդ տափակ բանը հիշում։ Չէր ասել։ Ասում էր, որ նորմալ մարդու պետք է օրը 8 ժամ քուն, այնպես որ բարի չէ։ Պասի։ Էս ի՞նչա։ Մի րոպե, կլկաննի։ Էս ո՞վ է քեզ գրել այս ժամին։ Ի՞նչ է գրել։ Գրելա տեղում եմ։ Էս ո՞վ է։ Մրդո քեզ եմ, հա չեմ մտածած, հենց հիմա ասում։ Ինչա արա։ Գրածը տեղում եմ, էսովա։ Աղջի, անակնկալս փչացրիր, քո դունդուկ խայսատի պատճառով։ Ինչ անակնկալ։ Բերեք։ Ինչ անակնկալ։ Ոծո կալաշնիկովը լես արա։ Ասիա։ Էս ինչ։ Էս ինչ։ Տելևիզոր, ավոր ասեմ կհավատաս։ Իս մեր համար, հա։ Բա ու համար, հա։ Ոյ, կյանքս։ Բա ու տեմ քեզ, ես օր ու գշեր աշխատում եմ, որ այսպես բաներ մեր համար առնեմ, այսպես լավ բաներ ըլնի։ Կյանք, տապիչկեք սետի բռնում է, լինի։ Հա, իմն է մեջքս կապտացուի։ Ես ինչ լավ եմ, կյանքս, կյանքս, ու տեմ քեզ, հելը մի ռոպե հելի, հելը մի վարկան, հեսա ես մի հատ տեղավորվեմ, ասեմ, մի վարկան։ Դե բարի քշեր Մագա ջան։ Հայ մարքո։ Մեր կատաս։ Մեր կատաս է մարքո։
Ավարտվեց Women's Club-ի հերթական հաղորդումը։ Իսկ մեզ մնում է շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Zara խանութների ցանցին, իդեմս Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է Zara online հարթակը։ Շնորհակալություն ենք հայտնում New Yorker խանութ սրահներին։ Շնորհակալություն Մելինե գեղեցկության սրային մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրային մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբանու դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ուղիղ ժամը 21:00-ին Շանթի եթերում։ Bye.